Հոսմեք, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Սոս ֆիլմը կազմելուց հետո եղան մեր ընկերներին բազմաթիվ հարցեր, որոնք ուղղված են ինձ, և դրա համար պատասխանեմ, որպեսի ամեն մի հարցի համար գտնենք միայն մեկ պատասխան։ Սա ֆիլմի հետ կապ չունի, միայն ասեմ, որ նոր կոստյումը շնորհավոր Սամո։ Եվս մեկ բացահայտված։ Բացատրական։ Ռուսաստան կոչվածը Թուրքիան և Ազերին չունեն համաշխարային կառավարության կողմից հաստատված սամաններ ըստ իրենց տարածության։ Դրանք երեքն էլ արեստական տարածություններ են, որոնք ունեն անուն, բայց չունեն փաստաթուղթ, թե իրենք իրենցից ինչ են ներկայացնում, այսինքն որքան է իրենց սամաններ։ Բայց Ազգերի լիգան Հայաստանի համար սամանել է սամաններ, և Հայաստանը այսօր գտնվում է իր իրական սամանների 1/10 մասը, որը նույնպես օկուպացված է ռուսական բանդայի կողմից, Պուտինյան բանդայի կողմից, որը 300 տարի ռուսները բոլորը դել գիտեք, բոլորն էլ խոսում են այդ մասին, չխոսենք։ Հիմա այստեղ բացադրություն։ Ինչ է այս ամենը կատարվում։ Եվ ամենակարևոր հարցը, որին տվել են մեր հայրենակիցները, ինչ է Հայաստանի բնակչությունը վերանալու։ Եթե մենք դիտարկենք և այստեղ վերցրել ենք 12 կուբիկներ, այս 12 ուղանկյունների հարցը քննարկենք, դուք տերն եք, ինչ որ մեկ այստեղ այս բոլորի տերն է։ Եվ ինչ որ այդ մեկը նաև սամանել է օրենքներ համաշխարային, ըստ այդ օրենքների տարածությունը պետք է ունենա անուն, և տարածությունը պետք է ունենա կոնկրետ չափեր։ Եվ այդտեղ միայն Հայաստանը ունի այդ համաշխարային կառավարության կողմից սամանված չափեր։ Որպեսզի սրան չշարժենք, հիմա այստեղ վերցնենք օրինակի համար այս ուղանկյունը։ Այս ուղանկյունը կարող է ինքը որպես ուղանկյուն մեծանալ, փոքրանալ, որքան հնարավոր է, բայց մեծանալ փոքրանալուց իմաստը չի փոխվում, այսինքն աշխարհի տերերի ստեղծած օրենքների համաձայն, սա այսքան լինի, թե այսքան լինի, նրա իրական չափը նրանք տվել են այսքան, այսինքն սա պետք է լինի այսքան։ Ուզում է սա հարցակվի, վերցնի այս բոլորին, այսպես վերցնենք, և ավելին, դառնա այսպես, սրանք բոլորը մտնեն իր մեջ, ուզում է սա փոքրանա, դառնա այսքան, նույնիսկ չերևա աշխարհի քարտեզի վրա, ինչպես Հայաստանն է, այսպես թե այնպես նրանք վերջում բերելու են բալանսի, այսինքն իրենք հազարավոր, 10,000, հազարավոր, հարյուրավոր, 50, 20, 10, 1, նույնիսկ վերջերս ցանկացած ամիս և շաբաթ փոխում են իրենց մտադրությունները, բայց նրանց համար այդ իրենց գրած օրենքները պարտավոր են, քանի որ իրենք նույնպես ենթարկվում են իրենց գրած օրենքներին, այսինքն իրենք օրենքները գրել են այնպես, որ այսօր արևմուտքը արդեն հանդիսանում է քաղաքակրթության, և ոչ միայն քաղաքակրթության, նաև բարորության միակ կետը, որտեղից սկսվում է մյուս ազգերին ցեղերին ազատագրելու կամ պատժելու
իրենց մեթոդները, որը համաշխարային եւ մեզ համար եւ աշխարհի համար դա ընդունելի է։ Քանի որ եթե մենք վերցնենք, ինչպես ես ասել եմ, այդ ժամանակին, կարծեմ 14 թվականին ասացի այդ մասին, եթե աշխարհի կառավարությունը հայերից հետո անցներ ռուսներին կամ թուրքերին կամ չինացիներին, այսօր աշխարհի բնակչության եւ ազգերի մեծ մասը վերացած կլիներ։ Եվ ինչ որ չափով նաեւ մեր մեղքով, ինչպես այժմ մենք տեսնում ենք, մեր հայերիս մեղքով է կատարվել նաեւ հայերիս ամբողջ այդ ցեղասպանություն եւ այլն, ապա պետք է հասկանալի լինի, որ եթե մենք ինչ որ չափով նրանց ենք մեղադրում 15 թվականի եւ այլ ցեղասպանություններ, ապա այդտեղ պետք է նաեւ մեղադրենք մեզ։ Ինչի համար եմ սա ասում։ Եթե մենք վերցնում ենք 15 թվականի ցեղասպանությունը, ապա 15 թվականի ցեղասպանության ժամանակ աշխարհի տերերը տեսան եւ Կիլիկիան է կրվել մինչև վերջ, եւ Կիլիկիայի հետ նրանք ունեն առանձին պայմանագիր, կտեսնեք հետագայում, որ Կիլիկիան նորից լինելու է Կիլիկիան Հայաստան, եւ այդ Կիլիկիայի հարցը նրանք վերցել են իրենց վրա եւ կլուծեն շատ գեղեցիկ ձևով։ Իսկ Հայաստանի հարցը, եթե հայերը չմբոստանային Ղարսից հանձնելով զենքերը, այդքան զենք ստանալուց հետո, եւ Սարդարաբատում չկատարվեր թուրքերի ոչնչացումը եւ դուրս մղումը Հայաստանից, ապա աշխարհի տերերը կտեսնեին այդ ժամանակ, որ մենք անողնաշար տականք ազգ ենք եւ մեր վերանալը պարտադիր է, հենց այդ ժամանակ մեր փոխարեն կբերեին քրդերին։ Դրա համար անցնենք առաջ, իսկ այժմ ինչ որ կատարվում է, դա ավելի նվաստացուցիչ է, քան 1915 թվականին։ 20-րդ դարի սկզբին հայերը ցույց տվեցին նաև իրենց մակարդակը, իրենց ազգ և բարոյականության և ուժի և պատվի հարցը, իսկ այժմ ինչեմ շեշտել, որ Հայաստանի Արցախի բնակչությունը կվերանա, քանի որ ոչ մի նման կամք այդ երկու հայկական տարածություններում չի նկատվել աշխարհի կողմից։ 43-ի նախավերջին հանդիպման ժամանակ ամենահզոր ազնվորությունը 43-ի մեջ աշխարհի տերերի տվել էր այսպիսի հարց. Եթե Հայաստանի 30 տարվա, մոտավորապես 30 տարվա ղեկավարների, նշանակված ղեկավարների, որոնք կատարել են, եւ նույնը Արցախի մասին, որոնք կատարել են սպիտակ ցեղասպանություն ավելի դաժան եւ երկարատև, քան թուրքերը, եւ նրանցից որևէ մեկին կամ թեկուս նրանց Շարասյան որևէ մեկի վրա մահափորձ մեկ գնդակ չի ուղղվել, ապա նրանց կփոխարինենք այլ տեսակով։ Դրա համար ասացի, որ նախորդ ֆիլմում ես շատ չեմ փորձում պատուհանները բացել, եւ ձեզ ասում եմ այն, որը ճշմարտություն է. Եթե դուք այդքան թուլամորթ եք գտնվելու, ապա նույնը կատարվելու է հենց որի մասին խոսեցի։ Եվ որպեսի բացատրեմ այս ամենը, ասնենք առաջ, հզորների հայտարարություն, Մակրոն, ֆրանսիացիներս միշտ Հայաստանի հետ ենք։ Մակրոնը չի նշում, որ ֆրանսիացիները կամ ինքը միշտ Նիկոլի հետ է, այսինչի հետ է, այսինքն Ֆրանսիա այդ միավորը համաշխարհային կառավարության միշտ հայերի հետ է, բայց հայերս այսօր Ֆրանսիայի հետ ենք, թե ոչ։ Այս հարցը ուղղում եմ ձեզ։
դուք հայաստանցիներդ, թե ընդդիմություններ, թե կառավարություն, թե տանը նստած դիվան քշողներ, ֆրանսիացիների հետ եք, որպեսզի նրանք ձեր ձեռքը բռնեն եւ այդ անդունդից անեն, թե ոչ։ Հարցը թողնում եմ ձեզ։ Բլինկեն, մինչև որտեղ են կարմիր գծերը, Նիկոլին։ Այսինքն ձեր մեջ 600 000 ընտրել է Նիկոլին եւ այդ 600 000-ից հարց է տալիս, մինչև որտեղ է Հայաստանը զիջումներ անելու։ Դե պատասխանեք այդ 600-ը, որոնք դիվան է քշում։ Եվ ամենակարևոր, ամենաբարձր հարցը, սա հարց չի, սա ինչ է նշանակում միացյալ թագավորության խորհրդարանում։ Հայերը միշտ ապրել են Հայաստանի Հանրապետության և Արցախի տարածքում, այսինքն այ անողնաշարավորներ, եթե մենք հայտարարում ենք, որ դա ձեր էթնիկ հողն է, ձեր տարածությունն է և ձեզ համար ստեղծել ենք փաստաթուղթ, ապա վեր կացեք, վերցրեք ձեր անձնագիրը և աշխարհին դիմեք ձեր անձնագրով։ Իսկ եթե մենք չենք պաշտպանի ձեզ, դրանից հետո թքեք մեզ վրա։ Ահա այս ամենը և տարբեր հարցեր ես չեմ փորձում նաև խորանալ այլ հարցերի մեջ, միայն մի փոքրիկ մի քանի հարցեր, որի մասին դուք բոլորդ էլ լավ գիտեք, բոլորդ էլ ծանոթ եք, և ամենա էստեղ խորհրդանշականը միացյալ թագավորության խորհրդարանում, հայերը միշտ ապրել են Հայաստանի Հանրապետության և Արցախի տարածքում, այսինքն սա նշում է, որ այվ օղնաշարավորներ, աշխարի տերը ես եմ, Պուտինը լկտի լակոտի մեկն է, որին նշանակել ենք նավթը, գազը և Մենդելևի աղոսյակը մեզ մատակարար, և այժմ կներկասնեմ, թե Պուտինը դրանից հետո որքան լկտիացավ այդ փողոցային իրոք լակոտը։ Դրա համար ասնենք առաջ, զատնի դնել, երբ որ Ամերիկայի միացյալ նահանգների դեսպանը, երբ որ փորձում էին կտրել Զանգեզուրը, մեկնեց Զանգեզուր, ապա և ռուսները, և թուրքերը, և ազերիները զատնի դրեցին Զանգեզուրից։ Սա ինչ է նշանակում։ Այստեղ Նիկոլ կոչվածը և Հայաստանի կառավարիչները և ազգաբնակչությունը պետք է հասկանային, որ սա նշանակում է, որ այդ մեկ անձնավորությունը ավելի հզոր է, քան այդ երեք երկրները իրենց կատաղի ղեկավարներով միասին վերցրած։ Եվ հենց այս դեպքից հետո Պուտինը փոխում է իր որոշումները, թե ինչպես Հայաստանը արևմուտքից խլի ավելի արագ և հեշտ ձևով։ Դրա համար Ադրբեջանը տալիս է միջազգային դատարան Հայաստանին, և էստեղ նաև պետք է ուշադրություն դարձնեն այս լակոտների ծնողները, որպեսի հասկանան, թե սա ինչ հետևանքներ կարող է բերել։ Ազերու հարցին Հայաստանի Հանրապետության պատասխանող, ով է լինելու պատասխանողը և ինչ է պատասխանելու։ Երկրորդ, եթե որն է ազերու սամանները հարցնում է այդ անձնավորությունը, ապա միջազգային դատարանը դիմում է ազերուն, թե ցույց տվեք փաստաթուղթ, որն է ձեր սամանները, և այս ազերիների դատարան տված հայցը մերժում և վերանում է մինչև ազերին համաշխարային կառավարության կողմից իրեն տրված ճանաչված սամանների համար փաստաթուղթ ներկայացնի։ Եվ երրորդ ամենակարևորը, կամ այո, մենք շահագործել ենք հանքերը,
Այսինքն ճանաչում է Ադրբեջանի տարածությունը այդքանով, այսինքն այդ անձնավորությունը Նիկոլի հետ միասին թքում է աշխարհի տերերի վրա եւ ասում աշխարհի տերերը մեզ համար ոչինչ եք, եւ այդ անձնավորությունը, որը կկատարի երրորդ պունկտը կամ մի քանի այդ լակոտներին, որոնց ուղարկելու է Նիկոլը. ԼՏՊ, Նիկոլ, Սերժ, Ռոբերտ, Պուտին, ՀՇ, ՀԿԿ, Ալիև, Էրդողան, այս բոլոր ստահակներից ավելի մեծ պատիժ է ստանում այդ նիկոլական ստահակը, քանի որ նա արդեն թրչելով աշխարհի տերերի վրայից, թքում է աշխարհի տերերի վրա եւ ասում այսպես պետք է լինի, եւ մենք ընդունում ենք մեր պարտությունը։ Այստեղ հարցը որն է, քանի որ ընթանում է երրորդ համաշխարհային պատերազմի դանդաղ սկիզբը եւ մոտենում է իր պիկին, ինչ է կատարվելու եւ ինչն է այստեղ հարցը։ Նախ Բևերը անմիջապես պետք է ԱՄՆ-ը եւ Ֆրանսիայի դեսպանատներին ներկայացնի Պուտին, Նիկոլ Ստահակ զույգը արագ կերպով պատրաստվում են դատարանում պարտվելով ազերուն, ՀՀ տարածությունը նախ անցնի ռուսական Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ եւ շատ արագ Պուտինը ՀՀ տարածքը վաճառի թուրքերին, ընդմիշտ փակելով հայկական հարցը։ Տեսա, ես գրել եմ կմախքը, նրանք ինչ եմ ասում, պարտավոր են կամ պետք է կատարեն, ես նրանց ոչ տերն եմ, ոչ նրանց ընկերն եմ, ոչ նրանց հետ որևէ կապ ընդհանրապես չեմ էլ ունեցել։ Այսինքն Հայաստանում արտասահմանի կողմից ընդունված միակ ազգային ուժը հանդիսանում է Բևերը, եւ Բևերը պարտավոր է աշխարհի տերերին ներկայացնելու այս ամենը նրա համար, որպեսզի ունենա Հայաստանի բնակչությունը ունենա, ինչպես ասում են, փաստաթուղթ, որ մենք դեմ ենք եղել, սա Ռուսաստանի կողմից նշանակված Նիկոլ եւ այլն, սա գաղութային մի երկիր է, որից մենք փորձում ենք ազատվել, եւ մենք չենք ընդունում այս ամենը, ինչ այստեղ պետք է կատարվի։ Այս փաստաթուղթը պետք է ներկայացվի նրանց, որպեսզի մենք ունենանք փաստեր, որ Հայաստանի ազգաբնակչությունը, Հայաստանի ընդդիմությունը դեմ է այս ամենին, ինչ փորձում է կատարվել Հայաստանի Հանրապետությունը։ Դրա համար միշտ ասել եմ, որ Արցախի հարցը ընդհանրապես 90-ական թվականներից հետո չկա, Արցախը դա հարց չէ, եւ ինչ է դա ասում, եւ հարցակում էին ինձ վրա, եւ ընդհանրապես Արցախի մասին շատ քիչ եմ խոսել, ընդհանրապես խոսել եմ Հայաստան կոչվածի մասին, քանի որ Արցախը դա խայծ է Հայաստանի շարքից անելու համար, եւ այդ խայծը ռուսները 90-ականներին օգտագործեցին Սորի Բալայան եւ մի քանիսի Լևոն Տեր-Պետրոսյան եւ այլն միջոցով անկախության հարց եւ այլն, որը անկախության հարց ընդհանրապես չկարել։ Եվ Պուտլերի այցը Հայաստանի Հանրապետություն, ինչի առակ, երբ որ այս ամենը կատարվեց, ԱՄՆ-ի դեսպանը մատ թափ տվեց Ամերիկան, որ սա պետք է լինի Հայաստան, ինչի Պուտլերը անմիջապես եկավ Հայաստան, իբր այդ ՕԴԿԲ-ը ինչ է դրա համար։ Ուկրաինայից Բևերը փոխել Հայաստանի Հանրապետություն եւ Արցախ, պատերազմական Բևերը, քանի որ Ուկրաինայում նա հասկացավ, որ Ուկրաինային չի կարող հաղթել, եւ Հայաստանում էլ իր նշանակած Պորնիկ գուբերնատորներն են, ապա այնտեղ արագ ձևով եւ որպեսի ռուսների մոտ նաեւ իր ռեյտինգը բարձրանա, կատարի դա։ Պատրաստել Նիկոլին արագ Հայաստանի Հանրապետությունը, Հանրապետության հասնումը Ռուսաստանի Դաշնությանը։ Հիմնականում սա էր, որը եւ նաեւ փակեցին Բերձորը, իբր բացեցին, եւ այս ամենը, ինչը
այս ցիրկը կատարվում է մոտ օրերս։ Ստուգել արևմուտքի ատամները, երբ որ Նիկոլա Հայաստանը կհանձնի Ռուսաստանի Դաշնությանը, ստուգել արևմուտքի ատամները, թե նրանք պատրաստ են, թե դեռ վախենում են ռուսական ատոմային զենքից եւ այլն։ Եթե այդ խայցը կուլեն տալիս եւ չեն ազատագրում Հայաստանը արևմուտքը, պատրաստել ռուս, թուրք, պակիստան, ազերի չին հարձակումը, եւ ինչպես ցույց եմ տվել աշխարհի քարտեզում, այս մասը վերցնել ընդհանրապես իրենց։ Բայց այստեղ հարցը որն է, ընդհանրապես աշխարհի տերերի, արդեն հասկանալի է ձեզ համար ում մասին է խոսքը, աշխարհի տերերի համար կարևորն էր այսպես փակել հարցը։ Հիմա կնշանակեմ, որպեսզի ավելի պարզ լինի ձեզ, քանի որ դա ընդհանրապես ձեզ չվերաբերվող հարց էր, Հայաստանին չվերաբերվող հարց էր, թե որտեղից է սկսվելու աշխարհի տերերի հարձակումը, դրա համար ես այդ մասին չեմ խոսել, բայց այժմ ցուցադրեմ, նրանց համար աշխարհի տերերի համար ցանկալի էր այսպես Ուկրաինայով, այսպես մինչև Ղազախստան կտրել և հյուսիս Կովկասյան այս հանրապետություններին թողնել Ռուսաստանից կտրված, արևմուտքի նպատակը սա է, բայց Նիկոլը եւ հատկապես այն անձնավորությունը, որը հանդիսանալու է երրորդ համաշխարհայինի պատճառը, այդ լակոտը, դրա համար ձեզ հայաստանաբնիկներիդ նախ ոչնչացնելու են, հետո այստեղ բերեն Թուրքիայից քրդերին եւ մուսուլման հայերին, դրա համար ձեր այստեղ այսօր, քանի որ քնած եք թոների տակ եւ դեռ տաշի տուշիների մեջ եք, ձեր վերջը այստեղ գալու է։ Այդ մասին է իմ ասելիքը այսօր, թե ինչի ես նշում, որ ձեր վերջը գալու է։ Ձեր վերջը գալու է, քանի որ աշխարհի տերերը շեշտեցին, նորից եմ կրկնում, որ Հայաստանը եւ Արցախը դա այն տարածություններն են, որտեղ միշտ ապրել են հայերը, որ մենք Հայաստանի կողքին ենք, եւ Հայաստանը զիջումների է գնալու, թե Հայաստանը ցույց է տալու իր ատամները, եւ մենք Հայաստանի կողքին։ Եվ քանի որ ես շեշտել եմ, Նիկոլ, Ռոբերտ, Սերժ, Լևոն վերցրել են գումարներ Հայաստանը վաճառել և զատնի դնել չեն կարող, պետք էր դրանց գնդակահարել և բարձրացնել Վիլսոնյան հարցը, բայց քանի որ դա չեք կատարել և ոչ միայն չեք կատարել, այսօր ոտքի չեք կանգնում Նիկոլին տապալելու, որպեսի մինչև Հաագայի դատարան հասնելը ձեր փաստաթուղթը ձեռքին անձնագիրը, թե որն է Հայաստանը դրանով ներկայանակ, ապա հենց այդ պատճառով դառնում է ձեր վերջը, քանի որ երրորդ համաշխարհայինի սկիզբը սկսում է այստեղից, պիկը Հայաստանից, ինչի համար, քանի որ Թուրքիա, ազերի, Իրանին եթե շրջանցենք, Աղվանստան, Պակիստան, Չինաստան, Հյուսիսային Կորեա, սաղ այսքանը վերցնելով և այսպես նաև այս կոմ շարժվելով, ստեղծում է մի մեծ աշխարհամաս, որը արդեն իրենց կարծիքով կարող է պայքարել Ավստրալիա, Կանադա, ԱՄՆ և Միացյալ Եվրոպայի դեմ։ Եվ այստեղ հարցը նա է, որ Հայաստանի այս ընդունած պայմաններում, որ Նիկոլը պետք է Հայաստանը հանձնի Պուտինին և դրանով երրորդ համաշխարհայինը ավելի մեծ կորուստներ են կրում աշխարհի տերերը, դրա համար դուք ոչնչանալու եք։ Ահա թե որն էր հարցը, որպեսի ես ավելի պարզ
խոսեի, ասեի, թե ինչու եք դուք հայաստանցիներդ, արցախցիներդ վերանալու, քանի որ ոչ Հայաստանում, ոչ Արցախում չկա մեծ բունտ, եւ եթե այդ մի 8 հոգինեն Բևեռի եւ նրանց հավանություն տվողները մի 6,000-10,000 հոգի, ապա 6,000-10,000 հոգու համար, եթե վերցնենք տոկոսային հարաբերությամբ, կարող են նրանց փախցնել որպես ազնիվ լավ մարդիկ արևմուտքը եւ մնացածից ոտնատակ տան թուրքեր, ազերիներ, ռուսներ եւ հետագայում նրանք այդ ամենը նորից ազատագրեն եւ բաժանեն աշխարհը։ Պուտինը ինքը վախենալով արևմուտքից, նա չի ներխուժում այստեղ եւ չի կտրում այսպես, իսկ Նիկոլա համաձայնվում է, որ նաև դա ես կվերցնեմ իմ վրա եւ այս հարցի համար, որ փակվել է այստեղ, սա ամբողջ Հայաստանն էլ կտամ ձեզ փողի դիմաց։ Եվ այսօր այդ լակոտը, որը պետք է ներկայանա դատարանում, հենց այս հարցի պատասխանողը լինում է երրորդ համաշխարհային պատերազմի և արևմուտքի կրած վնասների հեղինակը, ավելի վատ անձնավորություն, և Հայաստանին այստեղ բնորոշվելիքը ավելի վատ, քան Հիտլերը, քան Պուտինը, քան ամբողջ աշխարհի բոլոր սրիկաները միասին վերցրած։ Ինձ թվում է արդեն ձեզ համար անբացատրելի և չհասկանալի ոչինչ չկա, եթե ես ցանկանում եմ այստեղ կատարել Ուկրաինայի միջոցով այսպիսի փոփոխություն, կտրել այսպես Ռուսաստանը և նրան ստիպել, որպեսի ենթարկվի համաշխարհային օրենքներին, քանի որ համաշխարհային տիրապետության է գնում Պուտլերը, և սա նույնպես այսպես կբաժանվի, կամ տարբերություն չկա Կանադան և ԱՄՆ, որպեսի Չինաստանը մուտք չգործի։ Դրա համար չինական պարինսպը կառուցել էին հայերը, հետագայում անգլիացիք Քրիստոսից առաջ վերանորոգեցին և ավելացրեցին նրա համար, որպեսի հարավային ազգերը չկարողանան Մենդելեևի աղյուսակի այս մասը վերցնել իրենց։ Ահա, սա է ամբողջը, և նախ պատերազմի պիկում հայերս կընկնենք ոտնատակ կոչնչանա Հայաստանը, որից հետո կբերվեն մուսուլման հայերը և քրդերը, և հնարավոր է արտասահմանում բնակվողների մի մասը, եթե նրանց ներում շնորի նաև աշխարհի կառավարությունը, բայց ըստ իմ ունեցած տվյալների, մենք արտասահմանում գտնվող, հատկապես Ռուսաստանում գտնվող հայերս շանս չունենք հետագայում վերադառնալու, համարելու, որ սա մեր հայրենիքն է, քանի որ այսօր համաշխարհային կառավարությունը, Նիկոլը և այդ տականքը, որը լինելու է Հագայի դատարանի գլխավորը Հայաստանի կողմից, նրանք աշխարհի տերերին ստիպում են, թքում են աշխարհի տերերի վրա, և եթե մենք վերցնենք աշխարհի տերերի սամանները այսպես, և այստեղ սա, ապա նրանք ինչ-որ չափով Հայաստանի Նիկոլի և այդ ստահակի Հագայի դատարանի կատարածի շնորհիվ, կարծես նաև Այլասկան և այսպես մի մասն էլ Կանադայի կտրենք, այսքան վնասներ են կրելու, եթե կարող էին նրանք առանց վնասների Ուկրաինայով ամբողջ հարցերը լուծել նաև Թուրքիայի հարցը, հետագայում նաև Չինաստանի հարցը, այստեղ թե Չինաստանը ինչ է նաև գլուխ բարձրացրել։ Ահա սա էր այն ամենը, թե ինչի ես միշտ շեշտում եմ, որ հայաստանցիներդ վերանալու է, և ձեզ համար սա անհասկանալի է, փախչեք, թե չփախչեք, վերանալու է, և հնարավորություն չկա, որպեսի մեր նման փախասներս, որոնք վերադառնային Նիկոլին, Գյուլեին և ասնեին համաշխարհային կառավարության
կողմը, եթե մենք դա չենք կատարել, չենք կատարում, ապա շանս չկա, որ երրորդ համաշխարհայինից հետո արտասահմանի հայերից բերեն եւ ասեն, սա ձեր հայրենիքն է, վերցրեք Վիլսոնյան Հայաստանը. Եվ դրա համար Նիկոլը եւ այդ տականքը փակում են նաեւ Վիլսոնյան Հայաստանի ճանապարհը. Եվ եթե ուզում եք ավելի ճիշտ իմանալ ինչ է լինելու, այժմ նաև կցուցադրեմ դա. Այն Վիլսոնյան Հայաստանը, ըստ որի Հայաստանը պետք է լինի, սա եւ այստեղ նաև պետք է ունենա ծովային ճանապարհ. Այդպես էին որոշել աշխարհի տերերը. Բայց երրորդ համաշխարհային պատերազմից հետո ինչ կկատարվի, հենց էսպես այս ամենը եւ էստեղ էլ էսպես այս ամենը կդառնա Քրդստան, որի մեջ կլինեն նաեւ մուսուլմանացած հայերը, բայց ոչ Ռուսաստան մեկնած, ոչ արտասահման, ոչ Ամերիկա մեկնած հայերը այլևս չեն կարող վերադառնալ այստեղ եւ ասել, որ սա մեր Հայաստանն է, մեր հայրենիքն է. Հենց սա է հարցը, որ այսօր, երբ որ գրել եմ SOS եւ SOS 1, հարցը որն է, որ աշխարհի 43-ի նախավերջին հանդիպման ժամանակ ամենակարևոր տերը Միացյալ Նահանգների կողմից շեշտել է, որ ոչ մի, ոչ Լևոնից սկսած մինչև օրս, թեկուզ ոչ մի ստահակի վրա, ոչ մի բարձաստիճան ոստիկան կամ զինվորականի, ոչ թե միայն Նիկոլ Սերժիկ եւ այլն, ոչ մի կրակոց, ոչ մի իրական մեծ ընդվզում, զինված ընդվզում չի եղել, չի ոչնչացվել կառավարությունից որևէ մեկը, այլ ոչնչացվել են իրենք, այդ խիարները. Դրա համար նրանց պետք է այս տարածությունում ունենալ նորից խիարներ կամ դրսից բերել խիարներ աճեցնել էստեղ, եւ որ կարող են լինել քրդերը եւ քրդերը կապահովեն իրենց բոլոր պայմանները, քան պետք ենք մենք, որ մի կողմից ռուսների հետևանք, մի կողմից թքենք արևմուտքի վրա եւ արևմուտք գնալուց ասենք, որ քաղաքակիրթ ազգ ենք. Ինձ թվում է արդեն հասկացաք, այլևս ասելու ոչինչ չկա, թե ինչու եք վերանալու, ինչն է պատճառը, եւ եթե 15 թվականից հետո նույնիսկ իրական տվյալներով 2.7 միլիոն հայ տղամարդիկ տարբեր ռազմաճակատներում եւ այլն ոչնչանալուց հետո ունեցակ անձնագիր, որ այս անձնագիրը ձերն է, իսկ այսօր դիվանք շելով, լացելով եւ այլն Նիկոլին քրված մահացածի, զինվորական մահացածի հորը նստեցնում են, 5000 զոտ տված Նիկոլը կամ 15 հոգի մոտ օրերս, երբ որ Նիկոլը վառեց, որպեսի նաև բանակ չգնան կամ սաման չպաշտպանեն, որպեսի հեշտ լինի հանձնում ընդունումը Ռուսաստան, հետո Թուրքիա, եւ բոլորը լուրեք, ահա թե ինչի համար պետք է վերանանք. Աշխարհը շատ լավ հետևում է այս ամենին. Աշխարհը կազմել էր նաև միայն Հայաստանի հարցով հերթականությամբ, թե ամենամեծ պատիժները որոնք են կրելու, առաջինը Լևոն Տեր-Պետրոսյանն է, երկրորդը Պուտինը, երրորդը Նիկոլը, իմիջալոց Սերժիկ Սարգսյանը 9-րդն է, Սերժիկից առաջ դեռ կան մարդիկ, որոնց անունը չեմ շեշտում, եւ ինքներդ կունենայիք, եթե իրոք Հայաստանը ընդվզեր, եւ դրա համար ասում եմ, միակ, որը կարող է որոշ չափով օգնել եւ ձեզ փրկել ձեր հետեւը, դա նա կլինի, որպեսի բևեռը կատարի այս հայտարարությունը այս երկու դեսպանատներում, բայց սա քիչ հավանական է, միայն կարող է օգնել արևմուտքին զգուշացնել, որ պատրաստվում է Նիկոլը այսպիսի քայլի գնալ եւ ձեր
երրորդ համաշխարհայինի եւ աշխարհի կառավարման ձևում փոփոխություններ կատարելով Պուտին Նիկոլը ձեր աշխատանքներն են դժվարեցնում, դրանով նրանք շնորհակալ կլինեն միայն սրան, բայց եթե նորից չեք ընդվզելու եւ նստելու եք ձեր տներում, որքանի որ սա հեն ձեզ է վերաբերում, ապա ես այլևս ասելիք չունեմ. Վարունգներին վերացնում են եւ վարունգների տեղը բերում են մարդկանց, որոնք այսօր էլ Թուրքիա կոչված այս տարածությունում պայքարում են հողի, պայքարում են պատվի եւ կոչում են քրդեր, քան հայեր կարող են այնտեղ ապրել. Մնացածը դուք մտածեք եւ աշխարհի հայերը մտածեք, որ սա այն փաստն է, որը ասում եմ, եւ այսօր եւ Եվրոպայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ կամ ամբողջ աշխարհում այլևս հայերը հարգանքի չեն արժանանալու, քանի որ աշխարհի տերերն են իջեցնելու նաև հայերի ռեյտինգը երրորդ համաշխարհային պատերազմից հետո, եւ նույնիսկ արդեն ձեր անձնագրերում կգրեն ցիգան, գենչու կամ վերացող տեսակ, նույնիսկ դրան պատրաստ եղեք, իսկ Ռուսաստանի հայերին ասեմ, որ դուք կամ պետք է ազգանունները փոխեք, գաղտնի տեղափոխվելով մի մասից մի մաս, լավ ռուսերեն իմանալով, սպիտակամորդ լինելով մնալ ինչ որ ռուսի անունի տակ, կամ ձեզ այդտեղ մորթելու են, մորթազերծ են անելու բոլորին, այսքանը, այլևս ասելու բան չունեմ, ինձ թվում է արդեն մանրամասը բացատրեցի այն ամենը, թե ինչի համար եք վերանալու, քանի որ այսօր նշեցի մեկ շաբաթ էր ձեզ տրված, այդ մեկ շաբաթը լրանում է եւ մեկ շաբաթից հետո, եթե դուք Նիկոլին չեք վերացնում եւ չեք դիմում համաշխարհային դատարան, որ ՄԱԿ-ի դատարան, որ սա է ձեր փաստաթուղթը եւ դրանով փակում եւ Թուրքիայի եւ ռուսների եւ ազերիների բերանը եւ աշխարհի տերերին խնդրում, որպիսի կանգնեն ձեզ պաշտպան, նրանց էլ դա է հարկավոր, որպիսի այս տարածությունը հսկեն, եթե դա չեք անում, ուրեմն աշխարհը կթքի նույնպես ձեզ վրա, դուք ձեր լակոտ եղած չափով թքում եք աշխարհի տիրոջ վրա, աստված կոչված երկրի իրական եւ մարդկային աստված կոչվածների վրա, եւ նրանք կթքեն նույնպես ձեր վրա. Եթե ձեզ թվում է նաև այստեղ մի բան շեշտեմ, որպեսզի ձեզ համար հասկանալի լինի, եթե ձեզ թվում է, որ Պուտինի նման պետք է ինքնաթիռներ կամ արբանյակներ կամ ռակետներ սրանք նկարեն եւ խոսեն, չէ, արևմուտքի խոսալու ձևը մի քանի ֆիլմ առաջ էլ եմ ասել, այլ է. Այսինքն, եթե մենք վերցնում ենք Մակրոնի ասածը, ֆրանսիացիներս միշտ Հայաստանի հետ ենք. Այսինքն, եթե դուք մարդ եք եւ փոսից ձեր ձեռքը մեկնում եք, որպիսի մենք ձեզ փոսից անենք, մենք մարդ ենք, մենք ձեզ կհանենք փոսից. Իսկ եթե մենք փորձում ենք փոսից ձեզ հանել եւ դուք փորձում եք նաեւ մեզ քաշել փոսը եւ այստեղ որպիսի մենք կրենք ամենամեծ վնասները երրորդ համաշխարհայինի ժամանակ, ապա թքած ունենք ձեր հայերի վրա. Ինձ թվում է, այս ֆիլմը կտարածեք եւ կհասկանաք, որ սա ես փոքր հարցեր, Լևոնը գնաց էստեղ, Նիկոլը սա ասեց, Բայդենը սա ասեց, սա գնաց այնտեղ, սրա համար այս սաման այսպես է գծված, այդպիսի բաներս չեմ խոսում. Ես խոսում եմ միայն կմախքից, խոսում եմ այն իրականությունից, որը հանդիպելու է ձեզ. Ես ասում եմ միակ տարբերակը, միակ պատասխանը, թե ինչից հետո ինչն է լինելու. Եվ նորից կրկնություն չլինի ասելը, սովետական Ռուսաստանը եւ սովետական միությունը եւ Ռուսաստանը, հենց Ռուսաստանը, նա
կոմունիստական Ռուսաստանը սնվում էր եվրոպական սոցերկրների, Ուկրաինա, Բելարուսիա, Հայաստան, Վրաստան, Մերսբալտյան երկրներ եւ մի փոքր էլ Ղազախստան, Մազախստանի կողմից։ Մնացածը ինքը միայն խժռիչ էր։ Ուրիշ ոչինչ չէր կատարում։ Եվ այսօր նորից նույնն է։ Եվ չմտածեք, որ քոչոր ցեղերը կարող է իրենց մտածելակերպը փոխել։ Եվ այստեղ անգլացիք եկան նաև այն համոզման, որ հայերը ճիշտ էին, որ Ուրալով եւ չինական պարիսպն էին դրել այստեղ, որ սրանք այստեղ սսկված այս քոչոր ցեղերը, թաթարամոգոլները այստեղ մնան եւ սսկված լինեն։ Եվ միայն անգլացիք դրան հանելուց հետո այժմ նույնպես զգացին, որ նրանց պետք է վերադարձնել իրենց հայրենիքը, որին խոչընդոտում է Հայաստանը, Նիկոլը եւ Հայաստան բնակչությունը։ Եվ դրա համար մեկ մեղադրի աշխարի որևէ մի տիրոջ, մեկ մեղադրի ոչ Եվրոպային միացյալ, ոչ Միացյալ Թագավորությանը, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այլ մեղքը փնտրեք ձեր մեջ։ Այսքանը։